Բերկաբեր գյուղի 1975 թվականին կառուցված ջրամբարը հայկական եւ ադրբեջանական երկու գյուղերի բաժանար արգիցն է։ Այստեղից բացվում է աննկարագրելի մի տեսարան դեպի Գավառզինը, վերսլացող հսկա ժայռը, որը ներկայումս ադրբեջանցիներն են վերահսկում։ Ասում են, որ Սարի մյուս կողմում հայկական Սուրբ Սարգիս վանք է եղել։ Արցախյան հերոսամարտի տարիներին գյուղը եղել է պատերազմական գործողությունների ամենաթեժ կետերից։ Կառույցների մեծ մասը վնասվել է ադրբեջանցիների հրետակոծությունից։ Այս գյուղերում կարծես պատերազմն ավարտված չէ։ Դիվերսիաներն ու դիպուկահարների կրակոցները սովորական երևույթներ են։ Մեծապես վնասվել է նաև գյուղի ազգագրական թանգարանը, որը 1966 թվականին Բերկաբերցի բանաստեղծ հրապարակախոս Նորայր Արզումանյանն է հիմնել։ Ուշ բրոնզեդարյան շրջանի կավե ամաններից մինչև նորօրյա արհեստագործական գործիքներ է ամփոփում երկրագիտական այս թանգարանը։ Ահա գյուղի Սուրբ Գևորգ եկեղեցին, որը տարբեր ժամանակներում պահեստից վերածվել է ակումբի, իսկ խորհրդային տարիներին փլատակների։ Նորայր Արզումանյանը եկեղեցու վերակառուցման համար տարիներ շարունակ դռնե դուռ է ընկել։ Եկեղեցու շինարարությունը մենք սկսեցինք 88 թվին։ 50%-ով եկեղեցին արդեն կառուցված էր ու մնաց կիսատ շուրջը 15 տարուց ավել։ Այսօր Նորայր Արզումանյանի երազանքը կատարվել է։ Տարիներ անց մայրաթորի տնորինությամբ հայտնվել են բարերարներ, ովքեր հանձն են առել վերակառուցել Սուրբ Գևորգ եկեղեցին։ Մեծից փոքր նույնիսկ հարևան գյուղացիները տոնական հագուստներով եկեղեցու բակում էին մասնակցելու այն Բերկաբերի համար պատմական իրադարձությանը։ Մինչ այդ թեմակալ առաջնորդ Տեր Եզնիկ արքեպիսկոպոս Պետրոսյանը քահանայց դասի հետ միասին դռն բացեքի արարողություն կատարեց։ Այնուհետև ոծեց եկեղեցին։ Սուրբ Սեղանը կառուցվել է գյուղի բնակիչ Լևոն Խուդավերդյանի միջոցներով։ Ողջ գյուղը եկեղեցու ոցմանը մասնակցեց։ Այստեղ էին բարերարները, ժիրայր և սիրանուշ կանելները։ Սփյուռքից ժամանած բազմաթիվ հյուրեր կային։ Ամուսինս պապակ հայտնեց սահմանամերձ գյուղը եկեղեցի կառուցել, որպեսի սահմանի գյուղը գտնվող ժողովուրդը չհերանան իրենց դեղվեն և դիրոջը խոսքը իմանան, աղոթեն։ Տասնամյակներ անց բերկաբերցիները հայրենի գյուղում Սուրբ Պատարագի մասնակցեցին։ Նրանք եկեղեցական արարողությունների համար այլևս ստիպված չեն լինի Իջևան հասնել։ Ամենպյանի էլ հավատքով են։ Ասում ենք չիմ հապրում ստես Կրակոցի տակին։ Շատ շնորհակալ ենք, որ սոր մենք այդ եկեղեցին ունենք և հայ օջախ ունենք, Աստու տուն ունենք, որ կարող ենք գանք, ուխտանենք մեր իղձերը կատարվի։ Բերկաբերցին խաղաղություն և հոգևոր վերազարթոնք է երազում։ Բազմաթիվ չմկրտված մարդիկ սիրահար զույգեր երկար սպասել են եկեղեցու բացմանը, որպեսի իրենց գյուղում մկրտվեն ու արժանանան պսակի խորհրդին։ Այս տեսիլքը ուրախացրեց ոչ միայն մեզ, իբրև եկեղեցականներ, այլ ամեն մի գյուղացու, ամեն մի հավատացյալի սրտում մի նոր լույս, մի նոր կրակ վառվեց և այդ կրակով իսկ նոր կրակներ պիտի բորբոքվեն։ Բանաստեղծ Նորայր Արզումանյանը հուսով է, որ հեռու չէ նաև այն օրը, երբ կվերանորոգվի նաև թանգարանը, որտեղ սրբությամբ պահվում է շուրջ 7500 ցուցանմուշ։ Անուշ Արաքելյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական Կյանք։